Օրեր առաջ Պարուհիվիկա Մարտիրոսյանը նշում էր ծննդյան տարեդարձը։ Այդ առիթով նա ֆոտոշարք է ներկայացրել իր Instagram-յան էջում և նշել, որ ինքը երջանիկ ու հաջողակ մարդ է։ Չնայած որ մի քանի օր արդեն անցել է ծննդյան օրից, Վիկան շարունակում է նվերներ ու ծաղկե փնջեր ստանալ։ Երեկ նա ծաղիկներով շրջապատված լուսանկար է հրապարակել և դրանքից գրառում արել. «Ես չէի սխալվում, դուք ամենալավն եք, ամենաերջանիկն եմ, որ ունեմ ձեզ. Շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ օրը ստոն դարձնելու համար»,» հրապարակմանակից գրել է Պարուհին։ Առաջարկում ենք դիտել նաև վերջին շրջանի նրա հրապարակումներից մի քանիսը։